գիտեքիչ մը դժվարահաճը լավ մեր ընդրություններում մեջ։ Այնպես սկսկամ, որ մեծ դեպքեր մի դիվադային այսօր։ Ես գիտեմ ձեզ հաջոյացնելու բոլոր տեխնիկները։ Կուզեմ, պարզապես բաղջիլ մեր աշխարհի զզվելի մթնոլորտը։ Ինչ կուզե իր դասարտությունը։ Ինչ կուզե։ Կուզե ազատություն, ամբողջական եւ լրիվ ազատություն։ Տղաս նայե, ուրց կերուն նայե, ճիշտ լուսարձակներով պես լույս սկտան։ Հրադարգելիք ռեպորտաժը մեծ զարգացում ստացավ։ Լույսերը Լույսերը վարեցեք Լույսերը վարեցեք արակ